Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն ընդունել է Հայփոստի տնօրեն Հայկ Կարապետյանին եւ ընկերության ներկայացուցիչներին։ Քննարկվել է ընկերության առաջարկած Սարյանի փողոցում գտնվող կենտրոնական փոստատան վերակառուցման նախագիծը։ Քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրաբյանը համայնքային ենթակայության դպրոցների տնօրեններին է ներկայացրել հանրակրթության պետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Սարգսյանին։ Համայնքային բյուջեով ձեռք է բերվել շուրջ 12,000 աղբաման, 8700-ը տեղադրվել է, մնացածը գտնվում են ռեզերվում։ Երևանում այս պահին արդեն տեղադրվել է 134 վերելակ, աշխատանքներն ակտիվ շարունակվում են, մինչև տարեվերջ Երևանի քաղաքապետարանը նախատեսում է 500 վերելակ փոխարինել։ Նախազգուշացումից ու տուգանքից հետո Աջափնյակում Մարգարյան փողոցի առաջին նրբանցքում համայնքային հողի վրա կառուցված անօրինական քարե շինությունն ապամոնտաժվել է։ Քաղաքապետարանը հիշեցնում է, քաղաքաշինական որևէ գործունեություն նախատեսելիս պետք է թույլտվություն ստանալ համայնքից։ Երևանի պոլիկլինիկաները վերազինվում են ժամանակակից բուժսարքավորումներով։ Մանրամասները ծրագրում։ Ես շատ եմ կարևորում առաջնային օղակի ընդհանուր ծառայությունը։ Սա կարևորագույն կոմպոնենտը ընդհանուր բուժական համակարգի պետության։ Մենք պետք է կանխարգելենք հիվանդությունները։ Մենք չպետք է թողնենք, որ մարդ գնա հասնի, մեր քաղաքացին գնա հասնի հիվանդանոց։ Երևանի ավագանին 2020-ին բժշկական սարքավորումների ձեռքբերման համար շուրջ 200 միլիոն դրամ հատկացրեց բուժհաստատություններին։ Սա գրեթե եռակի անգամ ավելի է 2018-ի համեմատ։ Պոլիկլինիկաներում իրականացված աշխատանքներին ու առկա խնդիրներին աշխատանքային այցի ընթացքում ծանոթացավ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Սա ամենակարևորը մեր նախընտրական խոստումների արդեն ռեալ պատկերն է, ինչ որ արդեն կատարված աշխատանք, որովհետև խոստումներում կար նաև պոլիկլինիկի վերազնում, վերակառուցում, վերանորոգում եւ այստեղ երեքը մեկի մեջ է եւ վերազինել ենք եւ վերանորոգել ենք եւ կաբինետը վերակառուցել ենք, այսինքն ամեն ինչ արվում է եւ սա մեր նպատակն է, որ բոլոր մեր պոլիկլինիկաները իհարկե քայլ առ քայլ մի անգամից չեն կարող անհնարին, բայց քայլ առ քայլ բոլոր պոլիկլինիկաները պետք է եւ այսպիսի ապարատներ ունեն եւ ոչ միայն ռենտգեն ապարատներ։ Մենք գիտենք, որ մասնավոր հիմնարկները բավական արագ զարգանում են եւ կարծես թե մեր պետական այս պոլիկլինիկաները մնում է ստվերում։ Երբ որ սկսվեց այս նախաձեռնությունը, սարքավորումների տրամադրումը, դա բավականաչափ խթան հանդիսացավ մեր բոլոր օղակի հիմնարկների համար, երբ որ բնակիչը գալիս է եւ տեսնում է, որ այստեղ ծառայությունները մատուցվում են ժամանակակից սարքավորումներով, այսինքն ոչ մի բանով դա չի զիջում թույլ տվեք ասել մասնավոր եւ մնացած կլինիկաներին, վստահությունը պոլիկլինիկայի հանդեպ բարձրանում է։ Ինչքան որ պոլիկլինիկական ծառայությունը որպես առաջնային օղակ զարգացնեն, այնքան բնակչությանն ավելի հասանելի կլինի եւ բաց թողումները շատ ավելի քիչ, որովհետեւ միշտ չի որ մարդիկ ունեն այդ հնարավորությունը սպասարկվելու հիվանդանոցում։ Երևանի քաղաքապետարանը 2019 թվականին պոլիկլինիկաներին 10 տեսակի 325 բուժսարքավորում է հատկացրել։ Այս տարի 11 տեսակի 134 բուժսարքավորում կհատկացվի։ Գործընթացն ավարտական փուլում է։ Գտել ենք այն խոցելի կետերը, որտեղ այդ դրա ամեն ինչի կարիք եղել է եւ կանանց կոնսուլտացիա առումով եւ ակնաբուժական առումով եւ ռենտգենը, որը ֆանտաստիկ մակարդակի մեզ օգնեց այս COVID-ի ժամանակաշրջանում համավարակի դիմակայել։ Մեր նպատակն է հասնել այն կետին, որ թե մասնավոր, թե պետական, համայնքային տարբերություն չլինի, այսինքն լինի սարքը, նույն սարքը, որակը ծառայությունների նույնը։ Կար հանձնարարական իմ կողմից գնահատել բոլոր պոլիկլինիկաների, տնօրենների, բժիշկների միջոցով, մեր բուժվարության միջոցով, թե կոնկրետ որ շրջանում, կամ ընդհանրապես ամբողջ քաղաքով առաջնային մենք ինչ տեխնիկական վերազինման կարիքներ ունենք։ Սպեկտրը բավականին մեծ է եւ սարքավորումները շատ որակով են։ Իմ համար կարևոր է, որ բժիշկները հենց իրենք
հաստեցին, որ արդեն իրենք մի տարի է կամ արդեն կես տարի օգտվում են եւ արդյունքը զգացում է։ Սարքը հնարավորություն է տալիս տեղամասի պացիենտներին մի շարք պաթոլոգիաներ հսկվելու եւ բուժվելու եւ հետագա հսկողությունը իրականացնելու այստեղ։ Հնարավորություն ստեղծվեց հետազոտությունները ավելի մեծ ծավալով կատարել, ավելի ճշգրիտ կատարել եւ հնարավորություն տրվեց նոր հետազոտություններ կատարել, որը մինչ այդ չէր կատարվում։ Այս կարգի հնարավորությունները մեր նախկին ապարատները չեն ունեցել եւ այդ հնարավորությունները այսօր ամենաարդեականն են։ Արդեն հավելյալ ծախսերի առաջ չես կանգնում բուժհաստատություն դիմելուց տեղային պոլիկլինիկայում բոլոր մեր խնդիրները կարող են հոգալ։ Այսօր պոլիկլինիկաների առաջնային խնդիրներից մեկը շարունակում է մնալ շենքային պայմանները։ Բժշկական սարքավորումների համալրմանը զուգահեռ այս տարի արդեն ավարտվել է շտաբ բուժօգնություն ընկերության 3 ենթակայանների վերանորոգման ծրագիրը։ Առողջապահական ոլորտում համակարգային բարեփոխումներն ըստ առաջնահերթության կշարունակվեն նաև 2021-ին։ Նախատեսվում է նաև 5 պոլիկլինիկայի վերանորոգում։ Նախագծանախահաշվային փաթեթների մրցույթն արդեն կայացել է։ Շատ ուրախացա, որ տեսա մեր բժիշկներին ժպտալով, իրենք շատ հաճույքով այս նոր սարքավորումներից օգտվում էին, հաճույք են ստանում, որ կարողանում են մեր քաղաքացիներին որակյալ ծառայություն մատուցեն եւ նաեւ տեսա մեր քաղաքացիներին, որոնք այդ պահին, օգտվում են այդ ծառայություններից, իրենք էլ նույնպես իրենց ավելի ապահով էին զգում եւ զգում էին, որ իրենց ոչ թե ինչ որ հին սովետական սարքավորումներն են բուժում տալ ամենավերջին, ամենազարգացած լավագույն սարքավորումները։ Սա իմ համար շատ կարևոր է եւ գնում ենք առաջ։ Ուրախ եմ նրանում, որ առաջի դասարանցիները արդեն սովորելու են լավ պայմաններում, կարող ենք ասել, որ միջազգային դպրոցի նման է։ Այս որ ամեն ինչ նոր է, ավելի ուրախություն է պատճառում ինձ։ Սպասում էի դպրոցի վերանորոգմանը, շատ ժամանակ եմ դրսից տեսել ու ներս չմտած արդեն գիտենք, որ դասարանները շատ գեղեցիկ են լինելու։ Այս պահին գիտեք 3-ն է կառուցվել, մյուս տարի կարծում 4-ը կհանձնենք, դե նոր պարոն Պապիկյանի հետ ենք զրուցում եւ այսպես առաջ նայելով մտածեցինք, որ եթե տարեկան արագությունը զարգացնենք եւ մի 2-3 տարի առաջ արդեն տարեկան 10 դպրոց կարողանանք հանձնել, մի 15 տարվա մեջ ամբողջ Երևանի դպրոցները ի վերջո փոխված կլինի։ Մեր նշաձողը դա է, մենք գնում ենք դեպի դա։
Երբ այս տարածքը ձեռք բերեցինք, հենց սկզբից ուզում էինք նաև այդ դիմացի կրպակը ձեռք բերել, որովհետև ոչ միայն մեր խանութին, այլ նաև քաղաքի տեսքին է խանգարում։ Եվ ինչպես տեսնում ենք, անցանք գործի։ Հուսամ մեր օրինակը միակը չի լինի։ Շատ ուրախալի կլիներ, եթե շատերը այսպիսի քայլ անեին եւ ազատեին թամանյանական պրոյեկտները ու բացեին մեր քաղաքի տեսքը։ Գործ ունենք այն մոդելի հետ, որը մեր համար ամենաընդունելին է։ Այսինքն մենք գործ ունենք պատասխանատու, քաղաքի շահը գիտակցող եւ ինչը շատ կարեւոր է նաեւ ուրբանիստական եւ էսթետիկական ճաշակ ունեցող տնտեսվարողի հետ, որը ինքն էր մեր առաջ խնդիրներ դնում, որ այս վիճակը, որ կա այս ֆասադային մասում, ուղղակի անթույլատրելի է։ Եվ շատ մեծ գումարներ ծախսելով եկան այն մտքին, որ այս մասը պետք է ազատվի, քաղաքային իշխանությունները ամեն կերպ աջակցելու են այս տիպի մտածողություն ունեցող մարդկանց եւ տնտեսվարողներին։ Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մարզադպրոցը կառուցումից 1969 թվականից մինչև օրս երբևէ չի հիմնանորոգվել։ Կոսմետիկ նորոգում վերջին անգամ եղել է շուրջ 20 տարի առաջ, մինչդեռ այսօր մարզադպրոցն ունի շուրջ 200 սան։ Այստեղ են մարզվում նաև սպորտային մարմնամարզության Հայաստանի ազգային հավաքականի թիմի անդամները, Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունների չեմպիոններն ու մեդալակիրները։ Եթե համեմատենք մյուս երկրների հետ, մեր պայմանները ուղղակի համեմատելու չի։ Թեկուզ մեր հարևան երկրների մեր համեմատը իրանց արդյունքները շատ թույլ է։ Պայմանները շատ վատ են։ Պրոստը եթե հնարավորություն կա, կուզենայինք դուրս գանք այս պայմաններից։ Ռեմոնտ լիներ, գործիքները ավելի լավեր լինեին, որ ավելի հարմար լիներ պարապելու։ Ինձ թվում է, որ լավ լիներ պայմանները, մեր տղաները ավելի լավ արդյունքներ ցույց կտային միջազգային մրցումներում։ Մարզադպրոց այցելած Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հետ զրույցում Ալբերտ Ազարյանն ընդգծում է, շենքային եւ գույքային պայմանները ոչ միայն չեն համապատասխանում միջազգային չափորոշիչներին, այլև հնարավորություն չեն տալիս մարզիկներին լիարժեք մարզվելու։ Գործիքները չի համապատասխանում օլիմպիական միջազգային այդ գործիքների հետ, որտեղ ամեն ամիս համարյա թե փոխում են գործիքները։ Ստանդարտները փոխում են, հա։ Փոխում են, ասենք ժերդերը մի քիչ ուրիշ է։ Ձողը մի քիչ ուրիշ տեսակ է սարքում։ Հասկանում եք։ Մի քիչ ստեղ դժվար է, ստեղ անելուց հետո գնաս ընդեղ մասնակցես։ Երևանի քաղաքապետարանը սկզբում նախատեսում էր վերանորոգել մարզադպրոցը, սակայն սեյսմիկ ուսումնասիրություններից հետո պարզ դարձավ, որ նորոգումն անհնարին է։ Խնդրի համալիր լուծումը նոր շենքի կառուցումն է։ Իդեան է նա, պարոն Ազարյանց միտքը ընդհանուր, որ 0-ից շենք սարքվի, 0-ից կառուցվի ամեն ինչը միջազգային ստանդարտներով, ոնց մեզ պետք է ի սկզբանե։ Վայրի այսինքն ինչից է եկել այդ միտքը, որովհետև մենք երբ որ ուզում ենք սա այստեղ գործեր անենք, մեզ ասացին, որ խնդիր կա շենքի հետ, այսինքն սեյսմականությունը շենքի այնքան էլ լավ վիճակում չի, որ մենք չենք կարող այստեղ նորմալ աշխատանքներ անել։ Հիմա դրանից այդ իրավիճակից դուրս գալու ձևերից մեկը, որ մենք կառուցենք, նոր ձեզ տեղափոխենք, որ այդ կառուցման ընթացքում աշխատանքը չկանգնի։ Պետք է դեր։ Ստադիոնը որ կա, Հրազդան մարզադաշտը։ Այդ կողմը ինքը շատ սպորտային միջավայր է։ Այդտեղ մի կտոր հող ունի համայնքը, որտեղ կարող են կառուցել։ Հիմա մենք պիտի նախագծային պատվեր անենք, նախագծային պատվեր անելու համար նաև պարոն Ազարյանի եւ իր աշխատակազմի մասնակցությունը շատ կարեւոր է, որ ինքը լինի խիստ մասնագիտացած, որտեղ այս դպրոցն էլի եւ բարձրան խնդիր ունի եւ օդափոխության եւ հիմա երկար տարիներ է անցել այլ միջազգային պայմաններ է առաջ եկել մարզադպրոցների, որ մենք ունենանք խիստ ժամանակակից մարզադպրոց։ Տարածքի վերջնական ընտրությունը կարվի առաջիկայում։
Նոր շենք, նոր ենթակառուցվածքներով, մարզագույքով եւ հարմարավետ պայմաններով ունենալու համար Երևանի քաղաքապետարանը նախ կհայտարարի նախագծային մրցույթ։ Այս նստաշրջանի առաջին նիստին ընդունվեց իմ նախաձեռնած նախագիծը, իմ հեղինակած, որը նվիրված էր մեր ազգային ազատագրական պայքարի կարկառուն ներկայացուցիչներից մեկի Ուսուբեկ Թեմուրյանին, նրա անվամբ փողոց կոչվեց Երևան քաղաքում, նա, ով ծանոթ չի կենսագրությանը, ասենք եղել է ուրեմն 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի հրամանատարներից մեկը Սարդարապատի, Բաշապարանի, ինչպես նաև անկախության հռչակողներից եւ անմիջական մասնակցություն ունեցողներից մեկը, դրանից հետո եղել է առաջին եւ երկրորդ գումարման ազգային ժողովի падգամավոր առաջին հանրապետության, շատ մեծ ավանդ է ներդրել փաստորեն մեր համպետականության կայացման, ինչպես նաև յուրահատուկ ձևով կարելի է ասել նրան ընկալում էին որպես հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամության խորհրդանիշ, ինչ այսօր նույնիսկ եզդի ժողովուրդը իր կարևորագույն դերակատարումն է ունենում մեր պետականության կայացման եւ ամրապնդման հարցում, ինչպես նաեւ մեր պաշտպանության հարցում։ Ուստի այդ նախագծով մենք համարեցինք, որ կարեւոր է, որպեսզի մեր փողոցների անունները կրեն նաեւ մեր ազգային փոքրամասնության, մեր անբաժան ներկայացուցիչների անունը, դրանով իսկ ընդգծելով նրանց կարևորությունը մեր պետականության մեջ։ Շուտով կլրանա 1 տարին, ինչ քաղաքային գործադիր մարմնի առաջարկով ավականին հաստատեց կանաչապատման հողակի նոր ստեղծումը եւ կարծես պետք է որ նոր զարգ լիներ կանաչապատման ոլորտում, բայց սակայն ինչպես 2 տարի առաջ, այնպես էլ ներկապահին կանաչապատումը դոփում է նույն տեղում։ Ինչպես 2 տարի առաջ, այնպես էլ հիմա մանումենտի այդ լանջային հատվածը դեռ կանաչապատված չէ։ Ես կարող եմ նշել բազմաթիվ զբոսայգիներ, ինչպիսիքն են Ալապկիրում վարչական շրջանում գտնվող զբոսայգին, որը հանրության մեջ հայտնի է որպես Մալականի այգի, դարձյալ գտնվում է անբարեկարգ վիճակում։ Մետրո երիտասարդականի հարակից այգին, Օղակաձև այգին, բազում այգիներ եւ շատ ցավում եմ, որ այս 2 տարիների ընթացքում բազում անգամ բարձրացնելով կանաչապատման խնդիրները քաղաքային գործադիր մարմինը այդպես էլ բացի ականջահաճո ելույթներից այդպես էլ գործնական ոչ մի քայլ չի արել մեր կանաչապատման ոլորտում եւ հանրային զբոսայգիների բարեկարգման ոլորտում։ Առաջիկայում մենք մեր խմբակցությունը նաեւ ինչպես կանաչապատման հարցերում, այնպես էլ այլ բազում հարցերին կանդրադառնա։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին, երբ տրանսպորտային հոսքերը վերականգնվում են, համոզված եմ յուրաքանչյուրը զգում եք այն անհարմարությունները, որոնք կան մեր հանրային տրանսպորտում եւ որոնք այս օրերին հատկապես պայմանավորված են ավտոբուսների սակավությամբ եւ դրանով են պայմանավորված, որ մարդիկ երթևեկում են կանգնած վիճակում, իսկ շատ ավելի հաճախ սպասում շատ երկար, մինչեւ կգա իրենց երթուղայինը։ 2 տարի շարունակ մենք առաջարկում ենք մեկ բան, որ այս խնդրի լուծումը միակն է։ Համայնքը կամ կառավարությունը չի կարող ներդնել այնքան գումար այն ժամանակահատվածում, ինչ անհրաժեշտ է, ուստի այդ միակ լուծումը այն է, որ ներգրավվի մասնավոր ներդրող, որը պետք է կատարի հիմնական ներդրման ծավալը, ներկրի ավտոբուսներ եւ յուրաքանչյուր ամիս ստացված եւ հավաքագրված գումարներից ստանա իր եկամուտը։ Եթե դրանք պակասեն, այդ դեպքում ընդունելի է, որ համայնքը կամ կառավարությունը որոշակիորեն սուբսիդավորեն, բայց ես համոզված եմ, որ կարելի է համակարգը այնպիսի օպտիմալ կերպով կազմակերպել, ինչը որ նոր ցանցի դեպքում է, որպեսզի այդ սուբսիդավորումը լինի քիչ, իսկ մարդիկ հնարավորինս կարճ ժամկետում երթևեկեն արժանապատիվ տրանսպորտով։
Thank you.